բողոքարկելու ենք դատանի որոշումը, մեր ես ինչպես միշտ ասել եմ, ես այդ հանցանքը չեմ գործել, բնականաբար պիտի բողոքարկենք։ Այսինքն սա մասնակի էր, գոհ չեք։ Դե գոհի, դժգոհի բան չկա, նոր քննություն պիտի լինի։ Դեռ հետ պիտի գնա առաջի ատյան, նոր քննություն լինի, բայց որ ես այդ հանցանքը չեմ գործել եւ որևիցե վճռին դեռ չգիտեմ ինչ վճիռ կլինի առաջի ատյանում, բայց հայտարարում եմ, որ այդ հանցանքը չեմ գործել։ Դրա համար պիտի այս բողոք տանենք վճռաբեկ, փաստաբանները ավելի շատ դրա մասին։ Կլսենք փաստաբանների, պարոն Համբարձումյան, տեսեք, ամեն դեպքում դատարանը վարչական վերահսկողություն սահմանեց, թեև իշխանական տարբեր շրջանակներ ասում էին Համբարձումյանն այն կշիռը չունի, որ կենտրոնանա նրա վրա, քաղաքական այն կշիռը չունի, բայց փաստացի շարունակվում է ձեր այսպես իզոլացումը, մեկուսացումը։ Ինչից են օրինակ վախենում։ Ես չգիտեմ ինչից են վախենում, բայց այդ կշռի մասին խոսացողները թող սկզբից իրենց կշիռը չափեն, տեսնեն իրենք իրենցից ինչ են ներկայացնում, որ մարդկանց փորձեն պիտակավորեն եւ առհասարակ ես միշտ ասել եմ, հերիք է մարդկանց վիրավորել, հերիք է մարդկանց մասին վատ կեղտոտող կարծիքներ հայտնել եւ այլն։ Այդ կշռի մասին խոսացողները թող էլ իրանց կշռի մասին խոսեն, տնանք իրանք ովքեր են, իրանց ապրած կյանքին նայեն, ինչ են արել, նոր մարդկանց պիտակավորեն եւ այլն։ Պարոն Համբարձումյան, եւ քանի Դե որ չգիտեմ ինչից են վախենում, դա էլ հարցի պատասխանը։ Եվ քանի որ Մասիսում, մասիսցիների մեծ մասը անհամբեր է, որ դուք վերադառնաք քաղաքական պրոցեսների, դառնաք նորից։ Դրա մասին կհայտարարեմ։ Եվ նաև այդ առումով ինչ տեսակետ ունեք այսօր փաստացի տեղի ունեցողի վերաբերյալ եւ այս համատեքստում եկեղեցու շուրջ կատարվողի, որովհետեւ այսպես ընդվզողներից մեկն էլ նախկինում ձեզ հետ առնչվող, ձեզ հետ այսպես ասած լավ հարաբերություններ ունեցող նախկին հոգեվորականը, նախկին սրբազան Արման Սարոյանը։ Դա ինձ համար շատ ցավոտ թեմա է, խնդրում եմ ժամանակ տվեք, մի օր դրա մասին էլ կխոսեմ։ Իսկ պրոցեսների հետ կապված։ Պրոցեսների ինչ պրոցես։ Այս կոնկրետ հետընտրական տարբեր, հիմա, չգիտեմ, սպասվում են ՍԴ-ի որոշման, սպասվում են։ Տեսեք, ես հետընտրական այդ պրոցեսների մասին, առհասարակ ընտրությունների մասին իմ կուսակցությունը գործադիր մարմին ունի հայտարարություն։ Ես գործադիր մարմնի անդամ եմ եւ այդ հայտարարությունը ամբողջությամբ կիսում եմ։ Իսկ ինչ զգացիք, երբ որ իմփիչմենտի թեկնածու ունեիք, բայց փաստացի այսպես ձեր շուրջը համախմբում չեղավ ու ինչը որ կանխատեսվում էր, նախազգուշացնում էիք, այսօր իրականություն դարձավ, փաստացի իշխանությանը չստացվեց հաղթել։ Բնականաբար կանխատեսելի էր մեզ համար, մենք սրա մասին վաղուց խոսել ենք։ Զգացողությունները տարբեր են, դրա մասին չեմ ուզի հիմա խոսել։ Բնականաբար մենք, մեր թիմը երբեք պայքարից հետ չի կանգնելու, սրանով ոչինչ չի վերջացել եւ կարելի ասել նոր են սկսում պրոցեսները, հետընտրական կամ երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացները, զգացողությունները տարբեր են, չգիտեմ։ Շարունակում եք աջակցել ընդդիմությանը եւ հավատում եք, որ մի օր հնարավոր կլինի իշխանությանը հաղթել, Բնականաբար ես մնալու եմ ակտիվ քաղաքական դաշտում, բնականաբար շարունակում եմ աջակցել ընդդիմությանը եւ ես այն մարդն էլ չեմ, որ ինչ ա փոխվել իմ կյանքում, որ ընդդիմությանը չաջակցեմ։ Ես ընդդիմադիր գործիչ եմ եւ շարունակել եմ իմ ակտիվ ընդդիմադիր կեցվածքը։ Շնորհակալ ենք։ Ձեզ ենք շնորհակալ։ Չգիտենք հիմա վարչական վերահսկողությունը ինչ է ենթադրում։ Տեսեք, նախ նշեմ, որ վերաքննիչ քրեական դատարանի կողմից, ինչպես տեսանք, հրապարակվեց որոշումը եւ որոշումը հետեւյալն էր. Դավիթ եւ Գոռ Համբարձումյանների մասով դատական ակտը բեկանվեց եւ այդ մասով գործն ուղարկվեց նոր քննության։ Ես նշեմ, որ վերաքննիչ բողոքի մեր պահանջներից մեկն էլ դա է եղել, այսինքն մենք խնդրել ենք վերաքննիչ դատարանին կամ արդարացնել պարոն Համբարձումյանին, կամ բեկանել դատավճիռը, քանի որ ունեինք լիիրավ կարծիք հայտնելու, տեսակետ հայտնելու, որ առաջի ատյանի դատարանի կողմից կայացված, Չիչայանի կողմից կայացված դատական ակտը եղել է ոչ հիմնավոր եւ ոչ օրինական։ Եւ մեր մյուս պահանջը եղել է այդ մասով, Դավիթ եւ Գոռ Համբարձումյանների մասով գործն ուղարկել առաջին ատյանի դատարան այլ դատական կազմով, այլ դատավորի մոտ նոր քննության։ Եւ ինչպես տեսանք, մեր պահանջներից դա բավարարվեց։ Մենք չգիտենք իհարկե, բնականաբար որոշում մեզ չի տրամադրվել, քիչ առաջ հրապարակվեց որոշման եզրափակիչ մասին, եւ մենք չգիտենք պատճառաբանությունները, չգիտենք ինչ հիմքով է բեկանվել, ուղարկվել նոր քննության, եւ թերեւս այդքանը կարող եմ ասել այս պահին, այս փուլում դեռևս մենք գոհ ենք վերաքննիչ քրեական դատանից կայացված դատական ակտի համար։ Հետագայում արդեն երբ որ կստանանք պատճառաբանությունները կտեսնենք, ես կարծում եմ մենք նաև վճռաբեկ բողոք կներկայացնենք այն պատճառաբանությամբ, որ վերաքննիչ քրեական դատարանը այս փուլում կարող էր նաև արդարացնել, այլ ոչ թե գործն ուղարկել նոր քննության։ Թեև մենք ակնկալում ենք, որ գործի նոր քննության ընթացքում եւս պետք է կայացվի արդարացման դատական ակտ։ Եվ Այո, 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 մասնակի բավարարեց, ուղարկվեց նոր քննության։ Եվ վարչական հսկողության մասով էլ նշեմ, ըստ էության, ինչպես տեսանք, խափանամիջոց տնային կալանքը փոխվեց վարչական հսկողության եւ վարչական հսկողության հետ կապված դատարանը միայն երկու նկատառում կատարեց, որ պարոն Համբարձումյանը պարտավորվում է շաբաթական մեկ անգամ ներկայանալ իր հաշվառման վայրի պրոբացիայի ծառայություն եւ այնտեղ համապատասխանաբար ներկայանալ ու ստորագրել եւ չշփվել սույն վարույթով տուժողների հետ։ Այդքանը։